Ուզում եմ մի քանի մտքի անդրադառնամ, որ ես քանի օր դահլիճում լսում եմ եւ նաեւ ձեր մտքերին, պարոն Խաչատրյան, այդ որ ասում եք վարչատարածքային, վարչատարածքային։ Ախր բացի իրավական մասից, որին կանդրադառնամ, դա մտածելակերպ է։ Երբ որ 2010 թվականին ստեղ նստած գրվում է, որ Հայաստանի Հանրապետության նույն շուրնուխի հակառակ կողմը դա Ադրբեջանի Հանրապետությունն է, ու որևիցե մեկը ստեղ ձեռով չի խփում, ձեն չի հանում, այդ մտածելակերպ է, բա դրա հետ ինչ ենք անելու, այն ժամանակ ինչի որևիցե մեկը դահլիճում ձեն չեր հանում։ Երկրորդին, ինչ վերաբերում է իրավական առումով, Հայաստանի Հանրապետությունը եւ ընդհանրապես սովետական երկրները այս պայդրությամբ դեմարկացիա, դելիմիտացիա գրեթե որևիցե երկրից չի արել։ Օրինակ Վրաստանի եւ Ադրբեջանի միջև այդ պրոցեսը շարունակվում արդեն 7 տարի եւ ասեմ ձեզ, որ շատ տարբեր խնդիրներով զուգորդված։ Եվ իրավական փաստաթղթերի առումով Հայաստանի Հանրապետության գույություն ունեցող քարտեզներից բացի ձեր նշած 2010 թվականի այդ օրենքը, դա իրավական փաստ է, որը բանակցությունների ժամանակ կարող է դրվել սեղանին, ասել հարգելիներս, դուք եք ասել, որ ստեղ պետք է կանգնի ադրբեջանական զինվորը։ Այդ դրա մասին է խոսքը։ Կառավարական առանձնատներից էր խոսում մեր գործընկեր Էլինար Վարդանյանը։ Մենք դեպք ունեցանք, երբ որ երկրի նախկին ղեկավարը փորձեց կառավարական առանձնատունը իր հարակից տարածներով սեփականաշնորել, Փառք Աստծո հեղափոխությունը դա թույլ չտվեց, բայց ես կարծում եմ, մենք միջև կառավարական առանձնատանը անցնելը ունենք նախկին ղեկավարներ, որոնք ունեն բավականին լավ առանձնատներ, որոնք կարելի է հիմա վերցնել եւ ծառայեցնել նույն նպատակներով։ Եվ եթե դուք նման օրենսդրական նախաձեռնություն ներկայացնեք, ես կաջակցեմ այդ օրենսդրական նախաձեռնությանը։ Ասում եք կառուցողական, իսկ ձեր առաջարկը նախագահի ընտրության ժամանակ կառուցողական էր, դրա կառուցողականը ո՞րն էր, ենթադրենք դատախազը գալիս էր ստեղ եւ ասում էր այո կամ ոչ, դրանից ձեր նշած իրավիճակը լուծվում էր, չէ, դուք ուղղակի ձեր համար արդարացում էիք ստեղծում, ստեղ գործնություն ծավալելու համար ձեր ընկերների առջև, որպեսզի ցույց տաք, որ դուք այնուամենայնիվ պրոցեսը շարունակում եք, դատախազը գար չգար, եթե ասեմ դատախազությունը հայտարարություններով հանդես եկավ, դուք ստեղ այն քննադատեցիք, խնդիր չկա, նորմալ պրակտիկա է, բայց դա ընդհանրապես կառուցողական չէր, այսինքն լուծում այն էր, որ դատախազը գար ստեղ ասեր, չէ, չէ, չեն կարող գալ, դա ընդհանրապես կառուցողական չէ։ Հիմա ուզեմ հարցնեմ, բայց ինչի՞ չեք փոխնախագահի պաշտոնում առաջարկում ձեր գործընկերներին, կարող մենք ընտրում էինք եւ ելույթի առիթ չէր լինում, բայց ուր է այդ բանը, անկեղծ ասած այ դա էլ կառուցողական չի ըստ իս։ Ինչ վերաբերում է, ասում եք թավշյա մանդատ, թավշյա մանդատը եղել է նա մասին, որ բոլոր այն մարդիկ, այն իրավիճակը, որը եղել է միջև հեղափոխություն եւ հասկանալով, հնարավորություն է տրվել գիտակցել, եւ դուք եղել եք այդ իշխանության նախարարներից մեկը, երբ որ պարոն Բագրատյանին ասում եք դուք եղել եք բարգավաճ խմբակցության ներկայացուցիչ, դուք էլ մեր իշխանության ներկայացուցիչ եք եղել։ Բան չունեմ ասել, բայց կառավարության ղեկավարը եղել է Նիկոլ Փաշինյանը, եւ դուք կառավարության նիստերի ընթացքում ձայնի իրավունք ունենալով քննարկել եք բազմաթիվ հարցեր, ոչ միայն ձեր գերատեսչությանը վերաբերող հարցեր։ Եվ ինչ վերաբերվում է ձեր ասած բա պատժեք, բա դատեք եւ այլ եւ այլ եւ այլ, մենք նախ միշտ ապեք, իշխանությունը, քաղաքական իշխանությունը դրանով չի զբաղվում, մենք դա ասել ենք բազմիցս, իր քիչ վերաբերում է արդարադատությանը, միշտ ապեք, արդարադատությունը հասնելու է այն, այսպես ասած, իր առաքելությանը, որը ունի։ Ուստի խնդրում եմ, երբ ելույթ եք ունենում եւ ասում եք ինձ թիտում եք եւ այլը, հասկանում եք, պատմության բերումով ընդդիմությունը, այ որ մեր գործընկերներից մեկը, հա, Իշխանը Սաղաթելյան ասաց, որ իշխանությունը նախկին է, այս կողմը այնքան նախկինի հետ կապված ասելիք կա, որ կարող է որևից է միշտ ուղղակի չհերիքի, ուստի մի բան ասելիս միշտ հիշենք, որ նման բան կարող է, կարելի ասել նաև
այս կողմում նստած մեր գործընկերների եւ ցուցակները գլխավորող անձանց մասին։ Շնորհակալություն։